Տոտալ բլոկադայի մեջ են նաև Հաղպատ կիսակայարանի բնակիչները։ Տեպետը քշել տարել է կիսակայարան տանող կամուրջն ու իրենց հողերի մի մասը։ Ամենակարևորը, մարդկային կորուստներ չկան, միայն խմելու ջրի ու սննդի պակաս ունեն։ Մերահազանգից հետո Ալավերդու համայնքապետարանն ու ԱԻ-ն արձագանքեցին ու սննդի հարցը կարգավորվեց։ Բնակիչներն այստեղ տնտեսություն ունեն, տարհամվել չեն շտապում, քանի որ գետը բարակել է, հեղեղման վտանգն անցել։ Հաղպատ կիսակայարանի դիմաց Երևանից աշխատում են տեխնիկական միջոցներ, M6 միջպետական ճանապարհը վերականգնելու նպատակով։ Այս հատվածում էլ գետը քշել տարել է ամեն ինչ՝ քարի արտադրամաս, գիծ, կառույցներ, սարքավորումներ։ Այս հատվածում էլ ակնհայտ են երկաթգծի վնասները։ Երևի մի 6-7 մետր բարձրություն ունեցել ջուրը։ Այս տարածքում մեն անդեղից մտելա, գնացի միջև գերեզման բարձրացող մոստի մոտ, այն կողմը որտենակ ահավոր վիճակ, անդեղ էլա փոքի անանցանելի տեղեր են դառնում։ Սարսափելի բան է գամ մեր ժողովրդի համար։ Ոչ մի անգամ չի պատկերացնի, որ այսպեսի դաժան բան կպատահի մեր շրջանի հետ։ Ծորագեսի թունելներից սկսելա մինչև շնողի տակը, այն հենապատերը, որոնք նորակառուցված եղել, բոլորը հավաքել տարել են շարքից հանել։ Գիտ չունենք, բան չունենք, գնալու տեղ չունենք, ծոված, ծրավ ձորի մեջ։ Մենք ճանապարհ են բաժնում, մենք աշխատում պահակ։ Մենք տանն ենք եղել այդ ժամանակը, իմ հերթափողը չէլ է, հմի այսօր էի գալու, չկա, ճամպա չկա, ինչով գա, մարդը ոտքով ոնց կարագա, ասել եմ մնա, ճամպ ենք բացվի կգաս։ Բացի պետական վնաս տալուն, մասնավորին ենք հանա վնաս տվե, որ ուղակի ասելը, չգիտեմ, բարեր չեմ գտնում ասեմ դրա համար։ Դեպետը, որ M6-ի շինարարության ընթացքում Հաղպատ կիսակայարանի հատվածում չափազանց նեղացել էր, ճանապարհի լայնանալու հաշվին, կարելի է ասել, կրկին հետևերցրել իր տարածքները։ M6 ճանապարհը դեպի շնող ժամանակ առ ժամանակ բացվում է, սակայն Հաղպատի խաչմերուկում, որտեղ ոստիկաններն արգելում են մեքենաների երթևեկը, վարորդների դժգոհությունն է հարուցում, երբեմն տեղի են տալիս մարդկանց նյարդերը։ Ամեն դեպքում M6 միջպետական ճանապարհը մասամբ երթևեկելի է, սակայն նոր փլուզումների վտանգը մեծ, երթևեկությունն էլ չափազանց վտանգավոր։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերանգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։